Հայրենակիցներ, երբ իրանցի մեր հայրենակիցների սեփականություն հանդիսացող գույքը և տարածքը հանձնվեց Ադրբեջանին, Հայաստանի իշխանությունները, իդեմս արդարադատության նախարարության, հայտարարեցին, որ պետական գրանցման վկայականները տրվել են ոչ ճիշտ տվյալների հիման վրա։ Ես հարցեցի, որքան է կազմել այդ ոչ ճիշտ տարածքների մակերեսը։ Պարոն Թովմասյանը խոստացավ ճշտել և ասել, պարոն Սիմոնյանը արտահերթ ելույթ ունեցավ և ասեց, Հայաստանի ինքնիշխան տարածքներից ոչ մի բան Ադրբեջանին չի հանձնվել։ Վերջով ես դարձյալ ասեցի, որ այս իշխանությունները ժողովրդի թիկունքում գաղտնի տարածք են տվել Ադրբեջանին։ Որքան է կազմում այդ տարածքը, մակերեսը։ Պարոն Արշակյանն ասեց, հարցում ուղարկեք, կպատասխանեն։ Ես չզլացա օգոստոսի 2-ին, երբ ազգային ժողովը արձակուրդում էր, հարցում ուղարկեցի կառավարության աշխատակազմ։ Հարցերը շատ տրիվիալ էին, օրինակ, եւ ինչ հանգամանքներում է պարզվել, որ կադաստրի կոմիտեից տրված իրավունքի պետական գրանցումները կատարվել են ոչ ճշգրիտ տվյալների հիման վրա։ Ինչ տեսակ են արձանագրված սխալները, սխալների մակերեսը, ասեցին, ուզում ես իմանալ, հարցրու, միայն հող է, թե հողին ամրացված շինություններ։ Արդյոք այդ սխալները ուղղվել են համաձայն կառավարության համապատասխան որոշման 21 թվականի ապրիլի 29-ի թիվ 698-N։ Ամողջը չկարդամ, օրինակ արդարադատության նախարարություն ասել, որ տեղի ունեցել սահմանի վերարտադրություն։ Խնդրել էի բացատրել, ինչ է նշանակում սահմանի վերարտադրություն։ Պարզ հարցեր էին, պատասխանը եկավ գաղտնի թղթածրարով։ Այսքան կառավարությունը հաստատեց իմ այն պնդումը, որ իրենք ժողովրդի թիկունքում գաղտնի Հայաստանի Հանրապետությունից տարածք են հանձնել Ադրբեջանին, Հայաստանի փաստացի ինքնիշխան իրավազրության ներքո գտնվող տարածքներ են հանձնել։ Այլապես պատասխանը կգար բաց, միլիմետրովկայի վրա գծած, թե այսքան ա եղել, սա մերն ա եղել, սա սխալն ա եղել, ինչ են գաղտնի պահում, եթե տակը ոչ մի բան չկա։ Նույնիսկ պարզ հարցում, վերջապես ինչ ա նշանակում սահմանի վերարտադրություն, նույնիսկ դա են գաղտնի պահում։ Սա իշխանություն ա, որ ասում ա, այլևս գաղտնի մենք ոչ մի բան չենք անելու, այլևս ժողովրդից թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բայց եթե չունեք, ինչ է գաղտնի այս ամեն ինչին պատասխանում, որովհետև արել եք և գիտեք ինչ եք արել։ Պարոն Խաչատրյան, հուսամ այդ տվյալները, որը որ ներկայացրեցիք, դուք կդիմեք դատախազություն և այսինքն գրավոր հարցումն ու դատախազություն դիմելը նույնն է, լուրջ։ Դուք ազգային ժողովի պատգամավոր եք, կամ հանցագործության մասին հայտարարություն տաք, հայալի։ Ես կարծում եմ իրավապահները նույնպես պետք է հետաքրքրվեն, միատ հասկանան, պարոն Խաչատրյանը, ինչ Հայաստանի Հանրապետության տարածքից հող հանձնելու գաղտնի տեղեկությունների մասին տվյալների հետ իրապետում, կամ դուք ինքներդ պետք է դիմեք, էդ իջացեք, էդ իջի աշխատում։ Ես չեմ պատկերացնում, ես ուղղակի զարմանում եմ, որ դուք հանցագործության մասին հայտարարություն եք անում և ես դիմում եմ իրավապահներին, կոչ անելով այս հայտարարության հետքերով գնալ և պարոն Խաչատրյանին, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր համապատասխան տվյալներ ներկայացնել իրավապահ մարմիններին։ Իսկ հաջորդ ելույթով հանդես կգա Լիլիթ Ստեփանյանը, համեցեք Տիկին Ստեփանյան։